Կենտրոնի եթերում անցուդարձն է առաջիկա օպեների նոյեմբերի 7-ի կարևոր իրադարձություններն ու մամուլի թոփ հրապարակումներն են բարի 3-ով։ Շինծ ու դատավարությունն ավարտվեց Հակարի անցակետից առևանգված Վագիվ Խաչատրյանը 15 տարի կանցկացնի Բաքվի բանտում, 5 տարին կալանավայրում մնացածը խիստ ռեժիմով ուղիչ գաղութում։ Պաշտպանական ճառով հանդես է եկել նաև Խաչատրյանի ադրբեջանցի փաստաբանը, նա հայտարարել է, որ մարշալիի դեպքերի ժամանակ Խաչատրյանը եղել է տանը և չի մասնակցել 33 տարի առաջ ադրբեջանցիների այսպես կոչված ջարդերին։ Հարգելի պարոն դատավոր, ես ամբեղ մարդ, ես չեմ մասնակցել այդ կռիվներին, ես կարող եմ կա այդպիսի սարքավորումներ, որ մարդիկ ճշտությունը և սուտասելը որոշում են, ես ուզում եմ ինձ այդ ցուցմունք տվող մեքենաներով ինձ ցուցմունք տամ, որ ես այդտեղ չեմ։ Բաքուն ժամանակը զուր չի վատնում, արդեն պաշտոնապես ադրբեջանի արտգործնախարարությունը Հայաստանից 8 գյուղ է պահանջում, ծավալուն հաղորդագրության մեջ նշված է, որ Հայաստանը դեռ չի փոխանցել այսպես կոչված օկուպացված գյուղերը։ Քաղաքագետ Զուրեն Սուրենյանցի խոսքով ադրբեջանը խաղաղության չի ձգտում, որքան էլ Նիկոլ Փաշինյանը օրը 3 անգամ այդ մասին հայտարարի։ Անկլավների վերադարձ այսպես կոչված բերելու են նոր պատերազմի, որտեվ դիցուկ Տիգրանաշենը հետ տվեցինք։ Այդ դեպքում գիտեք ինչ ա լինելու, այդ դեպքում իրանք բերելու են այնտեղ բազա տեղադրեն, արդեն լարվածությունը Հայաստանից ներս լինի, պարզա չէ, ինչ-որ սադրանք ա լինելու, այդ սադրանքից հետո Ադրբեջանի զինուժը խառնվի, ստացվում ա, որ լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանի փոխարեն տեղափոխվելու է Հայաստանի սահմանից ներս, կամ դուք պատկերացնում եք ինչ ա կատարվելու, եթե ստեղ վերադառնան իրենց մամուլի տվյալներով 120,000, լավ, ենթադրենք դա այդ թիվ ուրճացված է, ինչ-որ թվով ադրբեջանցիներ, դարձյալ դա նախաբան է, անկայունության օջախ է ստեղծում, որովհետև ադրբեջանի զինուժը կարող է մտքին փչել, ամեն րոպե մտնել Հայաստանի տարածք, իր հայրենակիցների չակերտավոր ոտնահարված իրավունքները պաշտպանելու։ Այսինքն Ադրբեջանը այս պահին ակնհայտորեն խաղաղության չի ձգտում, եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանը այդ մասին օրը 3 անգամ հայտարարի։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը չի մեկնի Մոսկվա, նոյեմբերի 8-ին Ռուսաստանի մայրաքաղաքում տեղի է ունենալու ԱՊՀ անվտանգության խորհրդի քարտուղարների հանդիպում։ Հայ-թուրքական սահմանին կառուցվող Մաքսատան շինարարությունը ավարտվում է, Պեկից հայտարարել են, որ Մաքսային հսկողության և վերահսկողության գործառույթների կատարման համար անհրաժեշտ շենքերը կառուցվել են։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի վերջին հույս էր հայտնել, որ Հայաստանի և Թուրքիայի պայմանավորվածություններն առաջիկայում կիրագործվեն հատուկ ներկայացուցիչների քննարկումների արդյունքում։ Դատարանը վարույթ է ընդունել Ալեն Սիմոնյանի հայցադիմումն ընդդեմ Աննա Մկրտչյանի, այն վիրավորանքի համար ներողություն խնդրելու և փոխհատուցում վճարելու պահանջների մասին է։ Արցախցիներն աստիճանաբար հարմարվում են նոր կյանքին, փորձում աշխատանք գտնել։ Նախշունը Արցախի Եմիշճյան գյուղից է, երազում է գեղեցկության սրահ բացելու Լոռվա Լորուտում, Սիվիլնետը զրուցել է նախշունի հետ։ Ես երազում եմ ունենալ մեծ սալոն, իմ սալոն անձնական, տեղ ունենամ լիքը աշխատողներ, միասին աշխատենք, տենց այդ այն շատ մեծ երազանքը, որից մեծ գեղեցկության սրահ ունենամ։ Սովորել եմ Մարտունու արհեստագործական ուսումնարանում, վարսահարդար, մատնահարդար, դիմահարդար։ Նախշուն, ի՞նչ քան գվախտա, քան օրա, որ մոք ստեղըք, մինամ ես, մինամ մոք ստեղըք ապրում, ասե ես տանը։ Գոր ես ինքնը, շատ լավ, շատ լավ, գյուղապետին ամուկ շատ շունհակալություն, ոլ իմ հայտնի միրան, իրենք էլ մոզ լավ ունթունալա, միջ է մենք էլ ենք մոգ լավ, լող իմոզ կյմյագին անում, հետ այլ, յա մե գյուղը եհասը եստեղ, լավա, պիշ չի, շատ տորալի շենյայի։ Ժողովրդը լավ, առաջին ժողովրդն է լավ։ 3000 դրամ կաշառքի գործը հակակոռուպցիոն դատարանում է, Վրաստանի քաղաքացուն մեղադրանքի առաջադրվել Բագրատաշենի անցակետում պարեկներին 3000 դրամ կաշառք առաջարկելու համար։
Donald Trump'ը մերժել է Վլադիմիր Զելենսկիի երկիր այցելելու հրավերը։ Նախկին նախագահն ասել է, որ այս պահին աննպատակահարմար է մեկնել Ուկրաինա, քանի որ Զելենսկիի հետ աշխատում է Բայդենի վարչակազմը, ու չի ցանկանում շահերի բախում ստեղծել։ Թրամփը բազմիցս հայտարարել է, որ 2024-ին Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում վերընտրվելու դեպքում մեկ օրում կկարողանա լուծել ռուս-ուկրաինական հարցը։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատարի օգնականը զոհվել է նռնակի պայթյունից, ծննդյան նվերի տուփը բացելիս միջադեպի հետևանքով ծանր վիրավորվել է նրա 13-ամյա որդին։ Կինը պատմել է, որ նռնակը եղել է նվերի տուփի մեջ ալկոհոլի և նռնակի տեսքով բաժակների հետ։ Անջելինա Ջոլիի հայրը հայտարարել է, որ հիասթափված է դստեր հակաիսրայելական հայտարարություններից։ Դերասանուհին խստորեն դատապարտել էր Իսրայելի պաշտպանության բանակի գործողությունները, որոնք հաջորդել էին հոկտեմբերի 7-ին Համասի անակնկալ հարձակմանը, ինչի հետևանքով Իսրայելում 1400 մարդ է զոհվել։ Իսկ Վաշինգտոնում Պաղեստինի աջակիցներից մեկը բարձրացել է Բենջամին Ֆրանկլինի արձանի վրա և ծածանել Պաղեստինի դրոշը։ Հիմա առաջարկում եմ միասին թերթել մամուլի էջերը։ Հրապարակը գրում է Լևոն Քոչերյանը, երեք չբացառեց, որ իշխանությունները քայլեր կձեռնարկեն իրեն կրկին կալանավայր ուղարկելու համար։ ԿՊԱԿ-ներն այս օրերին քննարկում են այն հարցը, որ դատախազը պետք է մտնի ազգային ժողով նրան պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու միջնորդությամբ։ Լևոն Քոչերյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը, սակայն, բացառում է դա, քանի որ քրեական գործում չկան նորեական հանգամանքներ։ Տեսականորեն դատախազությունն այդ գործառույթն ունի, բայց քրեական դատավարության օրենսգիրքն ասում է, որ մեղադրյալը նույն գործով կարող է կրկին կալանավորվել միայն այն դեպքում, երբ առկա է նոր էական հանգամանք, որը մինչ այդ հայտնի չի եղել, տվյալ դեպքում որևէ նոր էական հանգամանքի մասին խոսք չի կարող լինել, ասաց նա։ Փաստում կարդում ենք, վերջերս Նիկոլ Փաշինյանը The Wall Street Journal-ին տված հարցազրույցում ասել էր, որ Երևանը առավելություններ չի տեսնում Հայաստանի տարածքում ռուսական ռազմաբազա ունենալու հարցում, բայց միևնույն ժամանակ ընդգծել է, որ չեն քննարկում հանրապետությունից ռուս զինվորականների դուրսբերման հարցը։ Այս թեմային վերջին օրերին ակտիվորեն անդրադառնում են ռուսաստանյան լրատվամիջոցները, մասնավորաբար ուսումնասիրելով ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության միջև ռուսական ռազմականի մասին 1995 թվականի պայմանագիրը և նշելով, թե Հայաստանը չի կարող միակողմանիորեն հրաժարվել Գյումրիում տեղակայված 102-րդ ռուսական ռազմաբազայից մինչև 2044 թվականը։ Հրապարակը գրում է, չնայած Երևանի ավական ընտրությունների խայտառակ արդյունքներին, ԿՊՕ-ն որոշել են շնորհակալություն հայտնել իրենց համախոհներին և աջակիցներին, կան տեղեկություններ, որ վերջին օրերին տարբեր վարչական շրջաններում կուսակցական քեֆեր են կազմակերպվում, որին մասնակցում են ընտրություններին ակտիվ աշխատած և ԿՎՆ-ներ բերած ԿՊԱԿ-ները։ Շաբաթօրն էլ Մալացիա Սևաստիա համայնքի ակտիվներ քեֆ ուրախություն արել, որը նախաձեռնել է նախկին թաղապետ Արման Բարխուդարյանը, որը օրերս իրավապահների կողմից բերման էր ենթարկվել ԱԱՑ-ը, հարցակնվելուց հետո ստորագրությամբ ազատացակվել։ Իդեպ Բարխուդարյանը չնայած բավականին թվով ձայներ էր բերել, բայց տեղը զիջել էր հանրապետություն կուսակցության ներկայացուցչին։ Ինքն էլ թաղապետի պաշտոնից ազատվելուց հետո կրկին նշանակվել է ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանի խորհրդական։ Հրապարակը գրում է, դեկտեմբերի 1-ին անցկացվելու է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի ռեկտորի ընտրության մրցույթ։ Այս պաշտոնին հավակնում է գործող ռեկտոր Վարդան Ուրուտյանը, որը 2018 թվականից ղեկավարում է ԲՈՒՀ-ը։ Հավանաբար Ուրուտյանը կրկին կընտրվի, քանի որ հյուրայինների շրջանում հայտարարել են, որ վայելում է իշխանության վերին էշելոնի աներկբա աջակցությունը։ Համալսարանից մեզ հայտնեցին, որ առաջադրվելու ցանկություն ունի նաև 4 պրոռեկտորներից մեկը։ Ըստ երևույթին, այս առաջադրումն արվելու է ընտրությունների մրցակցային իմիտացիան ապահովելու նպատակով։ Թե ինչ ով է բացատրվում Ուրուտյանի երկրորդ անգամ ընտրվելու ցանկությունը, առավել եւս ինչու է իշխանությունը որոշել նրան աջակցել շարքային քաղաքացուն եւ հատկապես ԲՈՒՀ-ի պրոֆեսորա դասախոսական կազմին, անհայտ է, քանի որ նրա իրականացրած բարեփոխումների հետևանքով վերջին 5 տարիներին շեշտակի նվազել է ուսանողների եւ աշխատողների թիվը, կան ֆակուլտետներ, որտեղ գետ 1 ուսանող չի դիմել։ Կոլումբիայի նախագահը կարգադրել է Կարիբյան ծովի հատակից հանել 20 միլիարդ դոլարի ոսկի արծաթ և թանկարժեք քարեր պարունակող նավը։ Գանձերը գտնվում են 3 դար առաջ խորտակված նավի բեկորներում։ Ռազմածովային սուզորդների թիմը լեգենդար նավը հայտնաբերել է 2015-ին գրեթե 1 կիլոմետր խորության վրա։ Պարզել են, որ բեռը շատ լավ է պահպանվել։ Կոլումբիայի կառավարությունը հայտարարել է, որ նախքան նախագահի 2026 թվականին պաշտոնավարման ժամկետի ավարտը նավը ցամաք կբարձրացվի։
Ճապոնացի միլիարդատերն իր տարեդարձի առիթով 1400 հյուրի համար 4 օրով վարձակալել է Պալերմո քաղաքի մշակութային հաստատությունները։ Դրանք ներառում են ամենահին և խորհրդանշական տեսարժան վայրերը, օպերային թատրոններն ու հյուրանոցները։ 73-ամյա ճապոնացու պահվածքը հարուցել է տեղացիների զայրույթը։ Արքայազն Հարին հրաժարվել է այցելել հորը և շնորավորել Չարլզ 3-րդի 75-ամյակը։ Նրանց հարաբերությունները շարունակում են լարված մնալ։ Նա երկրորդ անգամ է մերժել հոր հետ ժամանակ անցկացնելու հնարավորությունը։ Կինը չի նկատել հղիությունը և հանկարծակի երեխա է լույս աշխարհ բերել։ Դեպքը տեղի ունեցել Պարագվայում 3 կիլոգրամ կշռող աղջիկ է ծնվել։ Մայրն ու նորածինը լավ են զգում։ Եվ եղանակ մինչև ամսի 11-ը տեղումներ չեն լինի, ջերմաստիճանը կնվազի մինչև 6 նիշ։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ երեկոյան մաղթում, ցտեսություն։